Չէ՞ որ ամեն ինչ քեզ ունենալու համար էր միայն։ Իսկ ես ամեն ինչ ունեցա կյանքում քեզանից բացի։ Եվ ես ոչնչով միայն մնացի։ Ունեցա ոչինչ։ Աշխարհում այս մեծ անսկիզբ, անվերջ, անհատակ ու լայն, չէ որ ամեն ինչ քեզ ունենալու համար էր միայն։ Հազար անգամ խոստացել եմ ինձ ոչ մի պայմանով էլ չսխալվել։ Սխալվել եմ ես հենց հաջորդ քայլից, ու մանկան նման նորից եմ տարվել։ Խապվել եմ իսկույն արտաքին փայլից, հիացել անսիրտ ժպիտներով սուտ։ Նոր սխալի մեջ բռնել եմ ես ինձ, նոր երդումներ թափել անօգուտ։ Նորից նախատել ու նորից դատել, նորից ինքս ինձ հույսերով պատել, և այսպես անվերջ, և այսպես անվերջ։ Ուսուցչուհու պես խոժորվել եմ խիստ, աշակերտի պես չոքել իմ առաջ ու սիրտս բացել։ Հազար ձևերով հսկել եմ ես ինձ, բայց խոսքս պահել չեմ կարողացել։ Խեղդվելու չա պետք ունեմ ես լավ ընկերոջ ու լավ մարդկանց։ Ոչ մի թավի շոգ ու շքեղ, ոչ մի գունեղ մետաղ ու գանց, ոչ մի թռիչ երկինք հասնող փառքի կատար ամենախանց, ու պարտադիր ստուտ սերերի ոչ մի կպչուն սոսինձ ու սանձ։ Մաքուր, մաքուր ու լուսնատես, լուսաբացի ցուրտ օդի պես, ես հոգնել եմ, հոգնել եմ ես, ձևացնելով ու ձգելով չեղաց լավը, սուտ փեքելով, հույս տալով ինձ, սպասելով ու մեղաներ ինձ ասելով։ Տարիները եկել, դիզվել, ծանրացել են թռիչք ու թափ, լավ սրտերի պետք ունեմ ես, խեղդվելու չափ, խեղդվելու չափ։ Այսօր անզիջում վերջ ու վերջագետ, անգին օրերի վատնումինի զուր, խենթ քամիների մատնումինի զուր, այսօր անզիջում վերջ ու վերջագետ, խստախոս եղիր նախ ինքդ քեզ հետ, ջուրը մի թափի քիչ ունեցածդ, մի քանի քայլ է մնում քեզ հազի, անհուր, անիմաստ հատնումինի զուր, այսօր անզիջում վերջ ու վերջագետ։ Նորից մի անգամ ինձ ապտակեցին, հավատի համար իմ այս մանկամիտ, որ մնացել է դեռ նյարդերիս մեջ երազանքների այս հիմար կամին։ Եվ ծիծաղում են, ծիծաղում վրաս մարդիկ անարև,
մարդիկ անգերաս, որ դեռ լույսեր ու հույզեր են հորդում հոգուս հատակից, առանց կատակի։ Եվ ես սրտնեղած ինձ հարց եմ տալիս. Այս որ անգամն ես դեմ առնում պատի։ Լուսամփոփը հանկարծ շոշեց, և ես հանկարծ քեզ հիշեցի, ծառը խշած, ջուղը դողաց, և ես հանկարծ քեզ հիշեցի, առում փախավ խոխոջալով, և ես հանկարծ քեզ հիշեցի, ծածկվեց լուսնյակն ամպիշալով, և ես հանկարծ քեզ հիշեցի։ Դու ինչու ես լծվել այդպես աշխարով մեկ, դու ինչու ես այդպես անհուն ու անեզերք։ Վերկաց իմ անգին, և լուսաբացի կապույտ կոհակով երեսըդ լվա, ապ-հապ հավաքիր շողերն առաջին, շաղախիր նրան մշուշը հոգուդ, հավերժան հանգիստ ու ստեղծարար։ Առ կարոտների մի անհուն ծարավ ու դիր երկիտ մեջ։ Իմաստավորիր քո հաղորդումով այս մեծ պարգևը բնության տված։ Վեր կաց իմ անգին, և լուսաբացի կապույտ կոհակով երեսըդ լվա։ Բացվեց դուրս ու տուն եկար, լծվեց տունը սարեգակի տակ շողերով, միթե իրոք կա աշխարում անձրև ու ամպ, միթե իրոք վիշտ կա կյանքում արցունք բերող։ Փակվեց դուրս, դու գնացիր, երբ է արև եղել այստեղ, ես անձրև եմ հիշում միայն, և կարոտի տխուշ հեղեղ, բայց մի շող է ընկել պատին, մի ճառագայթ փոքրիկ ու շեղ, ասես դու չես անցել անհետ, ասես դեռ կաս, դու ինչ-որ տեղ։